Մեր գլխավոր խնդիրն է, որպեսզի մարտի 1-ի ոճրագործության ամբողջ այդ գործողությունը, այդ հանցագործությունը իրականացրած պետական բոլոր մարմինները, Ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, պաշտպանության նախարարություն, գլխավոր շտաբ, որոնց ըստ էության այդ գործողություններին, այո, մասնակցել եւ հովանավորել է գլխավոր դատախազությունը եւ դատական համակարգը ամբողջությամբ աջակցել է այս գործողություններին, նրանց պետք է տրվի իրավական եւ քաղաքական գնահատական։ Սրա մասին ես խոսել եմ նախորդ գումարման ազգային ժողովում։ Սա ուղղակի էս մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը ուղղակի մեր պետության անցած տարիների 17 տարիների իրավաքաղաքական գնահատականն է, թե ինչից է բաղկացած, ինչ բանդիտներից է բաղկացած եղել մեր քաղաքական եւ իրավական քաղաքականություն մշակող ուրեմն ամբողջ վերնախավը։